Աստված ձեզ օրհնի պահի իր խաղաղության մեջ։ Եթե կարող ենք գողանալ Տիրոջից, Տիրոջ շնորհքով, մենք կարող ենք ևս մեկ անգամ կանգնել Աստծո առաջ, Աստծո խոսք լսելու և Աստծո խոսքի համար աճելու, բժշկվելու։ Ուրեմն, մի իրականության մասին եմ ուզում խոսել և կարդամ այդ համարներից, Աստված խոսքը շատ է, կրկնվում, ասվում, խոսվում, շատ բերաններից է դուրս գալիս աշխարհում, սակայն մենք տեսնում ենք, որ մեկ է այսպիսի փաստ, երկու մարդ խոսում են Աստծո մասին, բայց նրանց ներկայացած Աստվածը տարբեր է։ Երկուսն ասում են, հավատում եմ Աստծուն, բայց տարբեր են։ Եվ Աստված այս խնդրին անդրադարձել է միշտ ամեն ժամանակներում, իր ժողովրդին անթադ այս զգուշացրել է։ Ուրեմն ես ուզում եմ կարդալ Երկրորդ օրինաց 11-րդ գլխի 16-ից Աստված զգուշություն անմիջ ժողովրդին ասելով, ասում է, ձեր անձերին զգուշություն արեք, միգուցե ձեր սիրտը խաբվի և դուք խոտորվելով օտար աստվածներ պաշտեք և նրանց երկրպագություն անեք։ Եվ 17-ում ասում է, և Տիրոջ բարկությունը կլինի ձեզ վրա և սկսում է խոսել տարբեր չարիքներից, որ եթե Աստված կդրի իր օրհնությունները, ոչ թե միայն օրհնություն կդրի, նաև Աստված ինքը կդառնա մարդու թշնամին։ Նմանապես նույն գլխի, ասենք 11-ի 26-ից եմ ուզում կարդալ, ասում է Աստված, ահա ես այսօր ձեր առաջին դնում եմ օրհնություն և անեծք։ Օրհնություն, եթե լսեք ձեր Տեր Աստծո պատվիրանքները, որոնք ես այսօր ձեզ պատվիրում եմ, և անեծք, ասում է, եթե չլսեք ձեր Տեր Աստծո պատվիրանքները և խոտորվեք այն ճանապարից, որ ես այսօր ձեզ պատվիրում եմ, և գնաք օտար աստվածների ետևից, որոնք ձեր չեք ճանաչում։ Ուրեմն նորից հետաքրքիր է, Աստված ինքն է այս հարցը բարձրացնում, որ կա ճշմարիտ Աստված և կա օտար Աստված կամ օտար Աստվածներ անգամ, կոչված, իհարկե իրականության մեջ Աստվածներ չկան, մեկ Աստված կա, Աստվածաշնչի Աստվածը, այն Աստված, որ ստեղծեց երկինք ու երկիրը, Ադամին և նմանապես շարունակեց իր գործողությունը մինչև Աբրահամ և այդպես շարունակ։ Այս Աստվածն է Աստված, ուրիշ Աստված չկա, սակայն մարդկանց մեջ, ժողովրդների մեջ օտար Աստվածներ կան, իբրև Աստվածներ։ Գիտեք ոնց, Աստված ճանաչելը կամ Աստծուն հավատալը միայն սա չի, որ հավատում ես Աստված կա, գոյություն ունի։ Գուցե մեկը հավատում է Աստված կա, բայց Աստծուն չի ճանաչում, ինչպիսին է, ով է, գիտի կա։ Շատ ժանակ մարդիկ մոտենում են ինձ, ասում է, մենք գիտենք կա երկնքում բնակվող մեկը, որը Աստված է կոչվում, բայց նրանք չգիտեն նա ինչպիսին է, ինչ բնավորություն ունի և ինչ պահանջներ ու օրհնություններ ունի։ Ուրեմն դա քիչ է, որ ինչ-որ մեկը հավատում է Աստված կա, սակայն մենք տեսնում ենք ինչով է տարբերվում Աստծուն ճանաչող և չճանաչող մարդկանց ներկայացրած Աստվածը։ Մարդկա հետևում է այն ցուցումների, որոնք Աստված է իր համար ներկայացրել։ Ընդհանրապես, եթե ուզում ես Աստծուն ճիշտ ճանաչել, պետք է ուշացում դարձես, ինչպես է ինքն իրեն ներկայացնում։ Մենք չենք կարող մեր երևակայության Աստվածը բերել և մարդկանց ռզին փաթաթել, ասենք սա է Աստված, բայց ցավալի, որ մենք տեսնում ենք այսօր երկրի վրա, որ շատերը իրենց երևակայության Աստծուն են բերում, կամ Աստված ասելով, գիտեք ոնց, ինչ ուզում են մտածում են, ինչ ուզում են ծրագրում են, կարծես նրանց համար Աստված Տեր չի, որտեղ եթե Տեր լինի, մարդը Տիրոջից հարցում կանի, ինչպես անեմ, ուր գնամ, ինչ խոսեմ, սակայն մարդիկ այսպես են, տեսնում ես շատ-շատ են, Աստված Աստված ասելով, իրենցն են դնում և միայն Աստծուն ուզում են, որ
Աստված օրհնի իրենց ծրագիրը, իրենց գործը, իրենց գաղափարը, կարծես Աստված միայն մի հաջողություն տվող լինի, կարծես թե կախարդական փայտիկի նման են պատկերացնում Աստծուն, որ իրենք ինչ ուզում են անեն, Աստված էլ հաջողի։ Աստված Տեր է, ինքն է թելադրում ես գործողություն, աշխատանք եւ մնացած ամեն ինչ ինչ որ կյանքին պետք է։ Դրա համար Աստված զգուշացնում է, օտար Աստվածների հետևից չգնաք, անգամ 28-րդ խոսքում ասում է, անեսք կլինի, եթե օտար Աստվածների հետևից գնաս։ Այսինքն հաճախակի մարդկանց դժվարություն է եղել սա։ Ուրեմն ինչ է նշանակում, որ մենք պետք է սովորենք ճանաչել ճշմարտությունը, ունենալ ճշմարիտ հավատք Աստծո նկատմամբ եւ մեր հավատքը պահել ամեն ժամանակներում, ամեն ժամանակներում լինենք ճշմարիտ հավատացաններ։ Ոչ թե կարևորը հավատում եմ, բայց թե ինչպես ես հավատում, Սուրբիքը մեզ ցույց է տալիս, դու ինչպես պետք է հավատաս, ասում է հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից, ասենքան Ռոմեացիների 10:17-ում հավատքը լսելուց է, ասենք եթե դու չլսես, չես կարող հավատք ունենալ։ Լսելն էլ ճշմարիտ հավատքը գալիս է Աստծո խոսքից, ոչ թե ով ինչ ուզում է իր երևակայության մեջ դնում է եւ ինքը հավատում է իր սրտիկ իր երևակայության Աստծուն։ Դա հավատք չի առաստված, դա հավատք է իր ցանկությունների կամ իր երևակայությունների։ Դրա համար Աստված ասում է, որ մի արեք այդ բանը։ 13-ում էլ, երկրորդ օրինաց 13-ի առաջին խոսքից, հետաքրքիր հայտարարություն է անում Տերը, ասում է զգուշացում, ասում է, եթե մի մարգարե կամ երազատես դուրս գա և քեզ նշան կամ հրաշք տա և կատարվի քեզ ասած նշանը կամ հրաշքը, և քեզ ասի, թե գնանք օտար աստվածներ պաշտենք, որոնց դու չես ճանաչում, այդ մարգարին կամ երազատեսին մի լսիր, շարունակության մեջ իհարկե պատիժ է խոստանում այդ սուտ մարգարին, բայց հետաքրքիր է, շատերը այսպես են խափվում, ասում են, նրա ասածը կատարվեց, մեկ է տեսնում ես, շատ ինտերնետում շատ մարդկանց են ներկայացնում, որ ինչ որ բան ասել եւ նրա ասածը կատարվել է, թեկուզ մի քան տարի հետո կամ տվյալ ժամանակում, բայց կարևորը այստեղ Աստված չի կարևորում կատարվել է, անգամ եթե կատարվի, բայց ուրիշ Աստվածների մղի, նա Աստծուց չի։ Եվ այո, հնարավոր է կատարվի, որտեղ Մովսեսի ժամանակում մենք տեսնում ենք կախարդությամբ զբաղվողները որոշ բաներ անում են, ինչ որ Մովսեսն էր անում։ Ասում են, Մովսեսը իր գավազանը գցեց, դարձավ օձ, նրանք էլ արեցին, ասենք որոշ բաներ կար, որ նրանք կարողանում են անել, եւ Աստված երբեք չի բացառում, եթե մարդը չի ճանաչում ճշմարիտ Աստծուն, ուրեմն չի կարող ինչ որ նշաններ կամ հրաշքներ անել։ Հակառակ, վերջին օրերի համար սուտ մարգարեի, սուտ ասենց ասած հակա Քրիստոսի համար, սուտ Քրիստոսի համար, որտեւ ինքը ասեց, սուտ Քրիստոսներ, սուտ մարգարեներ եւ սուտ Քրիստոսներ դուրս կգան Տեր ասեց, եւ նշաններ ու հրաշքներ կանեն, մինչ անգամ եթե կարելի է ընտրյալներին մոլորեցնելու։ Տերը ինքը խոսեց, որ նրանք կարող են նշաններ եւ հրաշքներ անել։ Ուրեմն նշանները, հրաշքները մեզ համար հիմք չեն, որ մենք իբրև հավատանք, ասենք իբրև առանց առիթ չեն մենք տալիս մեզ հավատալու, այլ հիմնականում սա պետք է լինի Աստվածաշնչով ճանաչել ճշմարիտ Աստծուն։ Եվ մինչև որ առաջ գնամ, ուրեմն այս վերջերս որ նայեցի, մի նստեցի, մի ասեցի, ասենք YouTube-ը, ցենց ասեմ, անցանոթ մի մարդ երևաց էկրանին, ասենք այդ շարքի մեջ, որը կանգնած էր մի պատվանդանի առաջ, որի վրա խաչ էր նկարած։ Դե հասկացա, որ ուրեմն Աստվածաշունչ է քարոզում, եւ ես մտածեցի, նայեմ հոգնած էի, նստեցի, ասի, միացնեմ էլ, թեկուզ ժամանակ չունեի այդքան, բայց 40 քանի րոպեի քարոզի, ասի, լավ, կաշխատեմ, նայեմ։ Նա մի այնպիսի նախաբան ներկայացրեց,
ես խոստովանում եմ, որ նման նախաբան ես չեմ կարող պատրաստել։ Եվ իմ այս մոտիկ ճանաչած եղբայրներից էլ չեմ տեսել, որ մեկը նման նախաբան պատրաստի, եւ շատ գեղեցիկ ներկայացրեց, որ ամեն ինչ պետք է լինի Աստծո խոսքով, գրվածքով։ Ես ուրախացա, ճիշտ ասած, եւ ավելի տրամադրվեցի նայելու, որպիսի ասացի, գուցե Աստված այս մարդու միջոցով ինձ պատգամ ունի տալու։ Ես տրամադրեմ, լսեմ, ոչինչ, որ ժամանակ չունեմ, բայց ժամանակ կդրեմ ուրիշ տեղից, կտամ այս տեղին։ Այս մարդը խոսեց նախաբանը, որ ամեն ինչ պետք է լինի գրվածքով, ամեն ինչ պետք է լինի Աստծո խոսքով, ամեն ինչ Աստծո կամքով, եւ դարձավ հիմնական իր քարոզին, որ խմել չի կարելի, ասենք գինի կամ օղի, խմել չի կարելի, եւ ասենք իր քարոզի մեջ մեղադրում են մարդկանց, ովքեր ասում են, որ Պողոս ասել է Տիմոթեոսին, որ մի քիչ գինի խմի, այն էլ ջրի հետ խառնած, եւ նա մեղադրում է, ասում է, նրանք սուտ են խոսում, նրանց պատկերացած գինին ուրիշ է, իբրև թե այդ քարոզիշը, որ լավ նախաբան էր պատրաստել, հարցը գինին ու օղին չի, ինչ հարցով ուզում է թող լինի, ուզում է շաբաթի հարցով լինի, ուզում է մնացած տարբեր հարցերում լինի, եւ ինքը ասում է մարդկանց, ժողովուրդ ջան, ուշադիր կարդացեք ամբողջ գիրքը, մի հատ էլ որ ասում է ուշադիր կարդացեք, կարծես թե ինքը ուշադիր կարդացել է եւ ամեն ինչ ճշմարտությամբ գիրի, ասում է Տեր Հիսուսի ժամանակի եւ դրանից առաջ եղած ժամանակում սպիրտային խմիչ գոյություն չի ունեցել, ասում է, կարծես թե բոլոր հյութեր են եղել, ասինքն նա արդեն սկսել Աստծո խոսք ասելով, Աստծո կամք ասելով սկսում է ստել, լավ նախաբան պատրաստել, որ մարդկանց ուղղակի գրավի։ Լավ, եթե չի եղել, ես չեմ ասում, որ դրան խմեն, ասում եմ, եթե մեկի ձեռքը ոտքը աչքը գայթակղում է, թե կտրի, կխմի, չի խմի, իրա գործն է, բայց ընդհանրապես, որ ասում եք, չի եղել, արդեն սուտ է, իսկ ինչու է, որ պենտեկոստեոր ասում եք, սրանք քաղցր գինով հարբացեն, եթե չի եղել, այդ ինչ հարբեցողության մասին է խոսում, եթե ուրեմն գաղափար էլ չի եղել, կամ ինչու է ասում, հարսանիքին Տերը ստեղծեց գինին, հրաշքը ջուրը փոխեց գինու, ասաց, երբ որ մարդիկ հարբած են, ուրեմն այդ օրերին հարբեցողության երևույթ կար, այսինքն սպիրտային երևույթ կար, իմ ասած այն չի գնացեք խմեք, բայց սուտ է ասում, որ գոյություն չուներ, եթե ասկսեց արդեն ստել, ինքը հազար բան կանի, ուրիշ հարցեր մեր կստի, Նոյը խմեց, Հովտին հարբեցին, տասնյակ ու հարավոր օրինակներ, դրանց վրա ժամանակ չեմ ուզում կորցնել, սակայն այսպիսի քարոզիչները զարմանալի են, խոսում են Աստծո խոսք, Աստծո խոսք ասելով սխալ ուսուցում են տալիս, սխալ վարդապետություն են, դրա համար մենք պետք է ուշադրին լինենք, ժողովուրդ ջան, մենք լսեցինք Սուրբ Գրքից 5 կտակարանից, այն նոր կտակարանում էլ կա նման վկայություն, որ կան օտար աստվածներ, կամ օտար աստված, որ աստված մերժում է, նմանապես ոչ թե միայն օտար աստված արտահայտությունով, ոչ ճիշտ աստվածներ են ներկայացնում աշխարհում, այլ նաև օտար Հիսուսներ, օտար Քրիստոսներ, օտար ավետարաններ կան այսօր մանավանդ, եւ հենց Տեր Հիսուսը հիշեցրեցի, ինքը խոսեց, վերջում կնեն շատ սուտ Քրիստոսներ, ասենք ամեն սուտ Քրիստոսներ միայն սա չի, որ գա մեկը դեմդ կանես, ես եմ Քրիստոսը, այո, այդ դեպքն է կարող լինել, բայց նաև սրանց քարոզիչներն էլ կան, որ ներկայացնում են Քրիստոս, բայց այն նրանց ներկայացած Քրիստոսը, այն Քրիստոսը չի, որ երկնքից իջավ, թեկուզ թող ինքը ասի երկնքից իջել, բավական է, որ ուշացում դարձեք, տեսնում նրանց Քրիստոսը, նրանց պատմության Քրիստոսը Աստվածաշնչի Քրիստոսը չի, թե որոշ գործեր ու գործողություններ, արարքներ վերագրում են իրենց քարոզած Քրիստոսին, ճշմարիտ Քրիստոսի գործերից,
բայց էլի դա բավարար չի որ դու խափվես դա դան խափելու քողարկելու համար են ինչպես որ իրենք կարող են իրենց աստվածներին ասեն մեր աստված այո երկին երկի ստեղծող աստված է թեկուզ թող ասեն երկին երկի ստեղծող աստված է բայց դա չի նշանակում որոնք ճիշտ աստծուս կխոսեն մեկ է եկավ էլ չեմ ասում ի ուսմունքի անունը ասես այո մեր աստվածն է ստեղծել երկինքն ու երկիրը Ես ուրախացածի, լավ է, որ այդ աստուն հավատում ես, բայց շարունակության մեջ մեկ էլ ինչ որ մի անուն է տալիս, ու նրանց գրքում ես կարդացել եմ անձամբ, որ նրանց աստվածը կարող է սուտ խոսալ, իրենց գրքի 10-րդ գլխի 36-ում գրված է, իբրև իրենց աստվածը ամենակարող է նաև սուտ խոսելու մեջ, կարող այնպեսի սուտ խոսել, ոչ մեկ չզգաս խափված է. Ասի չէ, մեր աստված արդար է, այս բանը չի կարող անի, որ մենք ասում ենք ամենակարող է, հանցանք ու մեղք չի կարող անել աստված, ամենակարող է իրավունքի սահմաններում, իսկ անիրավություններին կարող է դատել, ոչ թե անկարող է դեմ առնել, այլ կարող է դեմ առնել, բայց ինքը չի գործում ստություն, այսինքն ականատես ենք մենք, որ շատեր իրենց աստու համար ասում են ամենակարող է, երկին երկի ստեղծող է, բայց դա չի նշանակում, որ ճիշտ աստուն են պաշտում, նմանապես Քրիստոսի հանդեպ։ Թեկուզ թող Հիսուս Քրիստոսը ասեն, ավետարանի ինչ-որ գործողություններ վերագրեն իրենց ասած Հիսուս Քրիստոսին, դա ճշմարիտ չի։ Եվ օրինակ 11-րդ գլխում, 2-րդ Կորինթացիների 11-ի, երրորդ խոսքից եմ ուզում կարդալ եւ շարունակել ասում է Պողոս առաքյալը կոնդացում բայց վախենում եմ մի գուցե ինչպես օձն իր խորամանկությամբ խապեց Եվային այնպես էլ ձեր միտքն ապականվի այն միամտությունից որ Քրիստոսումն է որտեւ եթե մեկը գա եւ ուրիշ Հիսուս քարոզե վերևս Քրիստոս հետո Հիսուս ուրիշ Հիսուս քարոզե որ մենք չքարոզեցինք կամ ուրիշ հոգի առնեք որ չարակ կամ ուրիշ ավետարան, որ չընդունեցիք, լավ կհամբերեք, որովհետև ու շարունակում է, այսինքն Պողոս ասում է, ուրիշ Քրիստոս, ուրիշ ավետարան, ուրիշ Հիսուս, իր օրերում կային, այո նման երևույթներ, փաստեր, եւ ինքը նորից ասում է, որ այո, նման երևույթներ կլնեն, մի ընդունեք, Գաղատացիներում էլ Պողոսը նորից Ես մը գաղատյայում էլ նույն երևույթը, դժվարությունները։ Եվ առաջին գլխի 60 Պողոս ասում է, զարմանում է, որ այդպես շուտով փոխվում եք ձեզ Քրիստոսի շնորհքի միջից կանչողին դեպի ուրիշ ավետարան, որ ուրիշը չկա, միայն կա ոմանք, որ ձեզ խռովեցում են, կամենում են Քրիստոսի ավետարանը փոխել։ Բայց եթե մենք կամ երկնքից մի հրեշտակ ավետարան է ձեզ նրանից ուրիշը կամ որ, մենք ավետարանեցինք նզովյալ լինի, ինչպես առաջուց ասեցինք եւ հիմա դարձյալ ասում եմ, եթե մեկ ավետարանեց ձեզ նրանից ուրիշ քան որ դուք առաք նզոված լինի, եւ շարունակում է իհարկե, տեսնում եք որ այդ պատմություն տեղի ունեցել, ուրիշ ավետարան, ինչ է կարծում, խոսում են իբր թե Հիսուս Քրիստոսի ավետարան, բայց շեղում են, որպիսի մարդիկ փրկություն չունենան։ Ուշացում դարձրեք, մարդիկ կարող են ասել, հավատա, բայց միամիտների համար այսօր ավելի լավ է հասկացում այն խոսքը, որ Տերը ոմանց ասեց, ոչ գրքերը գիտեք և ոչ էլ Աստծո զորություն, դրա համար մոլորված եք, կամ հակառակ։ Դուք մոլորված եք, որտեղ ոչ գրքերը գիտեք եւ ոչ էլ Աստծո զորությունը։ Այսօր ավելի լավ ենք հասկանում, որ միամիտները, որ գիտ չեն կարդում, գիտ չգիտեն, ամեն խոսողի հավատում են, բայց մոլորում են, ուշացում դարձեք, ինչ որ Աստված չի տվել, Աստված դրա համար պատասխանատվություն չի կրում, Աստված իր տվածի համար է պատասխանատու, հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքից, Եթե դու հավատում ես Աստծո խոսքի համեմատ Աստծուն, ոչ թե ցանկացած քարոզիչի համեմատ, կամ քո սրտի համեմատ, քո ցանկությունների երևակայության համեմատ, Աստված դրանց չունի պատասխան տալու,
ուզմես օրերով աղոթի, չի պատասխանվի եւ չարը այս գիտի։ Նրա համար շատ հեշտ է գիրք չիմացողներին մոլորեցնել, այսինքն չարը կմղի, հավատա, բայց իր մշակին կդնի, ինչպես որ Պողոս ասաց, Սատանան լույս օրեշտակերպ անկով ներկայանում, եւ դժվար չէ որ նա ծառաները Քրիստոսի առաքյալների եւ ծառաների ինչպես ասած փոխարեն ներկայանան, եւ իր ծառաներով շատ հեշտ մի վիճակի է դնում մարդկանց, որ նրանց աղոթքին պատասխան չլինի։ Ինչպես հավատ կար Քրիստոս, բայց ոչ գրվածքով, ոչ գրածով, ոչ Քրիստոսի բերանից կամ Աստծո բերանից ելած խոսքով։ Թե ասում է, մարդը ասում է, մենք պետք է հավատանք խոսքին, բայց մի բան ասում սուտ։ Հետո նստածներն էլ ծափահարում են կամ ալելույա են գոռում, չեն հասկանում, ես մարդը խապեց իրենց ոտի վրա։ Դրա համար մենք պետք է ուշադրի լինենք, գիրք իմանանք։ Եվ Եբրայցիների 11-րդ գլխում կա հավատացյալների անունների շարան։ Եթե հիշում եք, Աբրահամ, Իսահակ, նման մարդիկ, Նոյի մասին է խոսում, ուրեմն ինչ եմ ուզում այսօր կոչանել նաև, որ դուք պարտադիր չի լինեք ժողովներում, ինչպես որ գիտեք, այսօր մեծ ժողովներ արգելված են։ Ժողովների հավատացյալ չենք միայն, ամենուր եք ճշմարտ հավատք ունենա։ Աբրահամը հավաքույտներ չուներ, Նոյը հավաքույտներ չուներ, Իսահակը, Հակոբը, Իսրայելը, այսինքն հավաքույտներ չունեին, կամ Դանիել, Սեթրակ, Միսակ, Աբեդնագո, ժողովներ չէին անում, բայց իրենք կարողանում են իրենց լսած ճշմարտությամբ, լսած գրվածքի համար իրենց հավատքը պահել, որտեղ որ գտնվում են։ Դրա համար հիմա լավ կլինի, որ ժողովներ լինեն, իրո ժողովուրդը մեկտեղ հավաքվեն, հաղորդակցվեն, մեկը մեկի շնորհքառնի, բայց եթե չի հաջողում, չի նշանակում, գնաս ու մանգաս տեսնես ու մլսես, ու գնես գել ու գազանի ձեռը, միտեղ ոմանք ընդունեցին խոսքը, հետո տեղափոխվեցին Ռուսաստան, ինչպես ասեմ, լավ ընդունեցին, լավ մոտեցան, հետո որ գնացի, մի տարի հետո հաջողվեց ես նրանց մոտ գնամ, պարզվեց, որ ուրիշ մարդիկ նրանց հետ աշխատում են արդեն, թե մենք բավական նյութ էինք տվել նրանց, ծանագրություններ, բրոշուրներ կամ գիրք էինք տվել, բայց գլուխ էր գովում մի քույրիկ իր ամուսնու հետ միասին, ասում եղբայր ջան, գիտես ինչ արեցի, այն սիմվոլիկ է ասում, երկաթե կոշիկները հակա ընգաման եկա, այս քարոզիչներին ճարեցի բերեցի, քարոզիչ դու քարոզիչ լինես, բոլորի ոսկին անհետացելա, ոսկին մեղկա, հերստացույցները ասում եմ քցել ենք Կուբան գետը տարելա, հետո որ թուխտու գրից խոսեցի, թուխտու գիրերը բերեցի սեղանի վրա, ասենց մի բարձություն երևի մի 30-40 սանցիկներ երևի ավելին փռված, ուրեմն դրանից չեն խոսել, որ մարդիկ մաքրվեն, ոսկիները տներից հանել են, հրստացիները տներից հանել են, պատկերացնում եք, բայց մարդը ով է քեզ ասել գնա քարոզիչ մանարի, մենք քեզ խոսացել ենք, դու ունես, դրա համար մեր քույր եղբայրն է սա ինքն ասում, մենք բավարար նյութեր ունենք, մինչև դիրոշ գալ, պարտադիր չի լինի օրը, որ խոսենք նոր կարծես թարմ քարոզ լսեն, միշտ թարմ է Աստծո խոսքը, 10 տարի առաջվա մեր քարոզներ լսեք, ճիշտ խոսող եղբայրների քարոզներ լսեք, ավետարանով խոսացողներին լսեք, բավական նյութեր կա, պետք չի ընկնեք ձեզ համար, այն որ ասում է Իսրայելի պատմության մեջ, ասում է մարդիկ ընկել են իրենց համար քանային մանգալի և ոչ քանական ցեղից մեկին բռնեցին, ասին դու մեզի հայր եղիր, մենք էլ քեզ ծառա, ու խապվեցին, մեղանչեցին տիրոջ հարված եկավ, ով է ասել գնա փնտրի, տերը ներկայացրել է, տվել է, եղածով
շարունակեք մինչև դերը գա։ Ուզում ես Աբրահամի նման մենակ մնա, Նոյի նման մենակ մնա, խմբի հավատք չի, տիրոջ հավատքը, անհատական սրտի հավատք է, որ թեև հավատացանը կարողանեն խումբ կազմել, բայց եթե խումբ էլ չլինի, մարդը իր մեջ հավատացալ պետք է լինի, ոչ թե ժողովրդի մեջ միայն։ Աստված ձեզ օրհնի, ուրեմն մենք պետք է ուշացում դարձեք, օտար Քրիստոս գերվածքով, բայց նաև ես մի զգուշացում եմ ուզում անել ու վերջացնեմ, ուրեմն ես վերջեց Հայաստանից դուրս գնացի մի տեղ, մի ինչ-որ նոր թարգմանություն կար ձեռքս, գնացի, որ ասենք մի քիչ ավելի հարմար էր տեղափոխելու համար, վերցեցի, եկանք, այդտեղ ուզում եմ այդ գրքով իմ խոսքս ասեմ, Աստծո խոսքը, այսինքն, որ իմ սրտում դրված ասեմ, բացում եմ, տեսնում, ուրիշ բան է գրված. Կարծում եմ, օրինակ, որ ասում, հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքից, տեսնում, աղա վաղել են, չկա այդ արտահայտությունը նորմալ. Մեկ է բացում եմ Եբրայցիների 4 գլուխ, որ ասում է, Քրիստոսը մեզ նման ամեն բանով փորձված, բայց առանց մեղքի ամեն բանով հանած է, մեջը չկա։ Ու այն հիմնական բանալի խոսքերին գնացի տեսա, բոլորը փոխված է։ Ես ստեղ ձեզ կասկած եմ ապրում հետագայի համար, ինչ, այս վիրուսներն էլ պատահական չեն, շատերը օգտվում են չարիքից, հնարավոր է, ինչպես որ ասի, մարդկանց ձեռը նա առնում, անցած խոսքից մեջ ասել եմ, որ արդյոք օգտվում են ձեռը նա առնում, ասում են, հեռախոսով էլ մի խոսա, կվարակվես, և մարդիկ հավատում են վախուց, այն վիճակի մեջ, որ անգամ ինչ ասում են, հավատում են, և հնարավոր է վաղը հավատացալների գլխին մի խաղ շինեն, կամ ժողովրդի գլխին, շատերը հավատացալ չեն, բայց աստվածաշունչ ունեն տունը, նոր թարգմանությունները իրանց աղավաղած, որ վերջում գրած է, մշտնջենական զոհ պետի անեն, այսինքն, ինչպես որ Հիսուսին ուզում էին խաչեն և չէր հաջողում, որտեղ ասում է, դեռ ժամանակը չէր, աստվածաշնչի համար էլ կա, որ ուզում են փոխեն, բայց դեռ ժամանակը չի, բայց կգա ժամանակ, որ արդեն փոխում են։ Մեկ էլ մի սուտ կարող է ասեն, որ այն 5 գրքերի մեջ վիրուս կա, վառեք, դնեն են լավ թարգմանությունները վառեն, որպեսզի իրենց սխալ թարգմանությունները միայն մնա կարծես, բայց միայն աստվածաշ չի տերը, աստվածը չի փոխվի, բայց նայք դուք չանեք նման բաներ, ես արդեն կասկացում եմ, ոստանք հերթ հասնելու ես աստվածաշ չի վերացմանը 5 առողջ թարգմանություններին, որտեղ այսօր ես տեսել եմ, աշկով եմ տեսել, մարդիկ են աստվածաշուշ թարգմանում, որ Քրիստոսին չեն էլ հավատում, ռոճիկ են տալիս, մարդիկ աստվածաշուշ են թարգմանում, մարդիկ են կարծում են, թե գործ են անում, այս լեզվով էլ գնաց աստվածաշունչը, աստված ձեզ օրհնի, որ դուք զգուշ լինեք, գերվածքի հավատացալ լինեք, ոչ թե մարդկանց ցանկությունների կամ մարդկային մտքից հնարած խոսքերի հավատացալ լինեք, մենք ունենք Տեր, մեր Տերը մի խեղճ Տեր չի, որ ենթարկվի մեր հրամաններին, մենք նրա հրամաններին պետք է ենթարկենք, մենք երբեք մեր ցանկությունները չդրենք և հրամայենք, որ Աստված կատարի։